Hayastani Hanrapetutyan Martuirankneri Pashpan. Haytararutyun. Hayastani Hanrapetutyan Khaghakatsi Rafi Hovanisyani Hatsadul Irakanatsnelu Entatskum Meg Veran Kam Meg Hovanos Tegadrelu Arkhelkë Gnahatumen Vorpes Martu Iravunkneri Khaghtum. Իսկ Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները համարում են ոչ իրավաչափ։ Հայտարարում եմ, որ անձի կողմից մեկ վրանի տեղադրումը, որպես ոչ զանգվածային հրապարակային միջոցառման ուղեկցող գործողություն, ինքնին չի կարող որակվել որպես հասարակական կարգի խախտում։ Երբևէ պահանջ չեմ ներկայացրել վրանի կամ այլ տեսակի ծածկի։ Եվ խնդրում եմ այլևս երբեք չդիմեք այդ քայլին, քանի թե ոստիկանաբեդ գեներալ Գասպարյանը, ով դեղյակ է այս հարցից, իր հրամանով, դիտելով իմ առողջությունը, սահմանելով իմ անվտանգությունը, ինքը չորոշի և ոստիկանների միջոցով այդ վրանը մի հատ չտեղադրի։ Միաժամանակ անընդունելի էր ոստիկանության բախվածքը քաղաքացիների նկատմամբ, անիրավաչափ։ Այս ամիսների ընթացքում իմ և մեր պայքարը եղել է համերաշխության պայքար քաղաքացիների և ոստիկանության միջև։ Եվ ես թույլ չեմ տալու Ազատության հրապարակում հիմա լինի, թե ապրիլի 10-ը, որ քաղաքացին և ոստիկանը իրար դեմ կանգնեն։ Ուրեմն, լսեցինք Մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունը, որ ոստիկանության բախվածքը անիրավաչափ է։ Հիմա մնում է ոստիկանության և հատկապես գեներալ Գասպարյանին, ով դեղյակ է այս հարցից, երբ ինքը հարմար նկատի, երբ օրենքը պահանջի, երբ խիղճը շարժի և երբ իմ առողջությունը պահանջի, թող ինքը հրահանգի մեր ոստիկաններին տեղադրելու այդ վրանը։ Մինչ այդ այս հարցը փակված է։